Հույսերու երկաթե սանդուխին կատարներեն է, որ ավետիսս կարծակեմ։ Մոխիրներու, թիակներու և վշտերու հովիտներեն է, որ հասայի քեզ։ Եվ ավաղ, կղամիթիս թեզանիքներեն իմ շքեղ ցեղի սարյունը, ահավասիկ, դեռ կթորա։ Բայց քայլերս անխոնջ են, և կամքս գերազոր, և ձայնս դաժանորեն ամեի։ Գլուխս սուկերեն և վրեժեն, և ճակատագրեն, թե և ալեհեր, բայց տես, աչքերս, դյութազնիմ աչքերու չապ կարմիր, և կերպարանքս է սոսկատեսիլ։ Իմ աստությանս և ցասումիս արեգակին տակ, իմ հուշկու իրանս անկյունակար, այլևս չուզեր այդ սնոտի պարքը հավերժորեն իր վրա կրել։ Եվ պաղատանքի, աղոտքի, լաց ու կոծի և ողպի այն մատյաններուն մեջ, որ դար արդար իմ սերունդներս իրենց արյունը և տառապանքն են լացեր, մեկ կողմ նետեցի ես զանունք, պարտութենես տրկացում և աղաչանքի արդյունք չերթալու համար։ Եվ մտածումովս, և զայրույթովս, ձեր ցավերուն ամենախոր արմատները չափեցի։ Տեսա, որ ձեր փրկություն մուրացողի բոբիկ ոտքերն ավերակներում մոխիրներեն այրվեցան։ Տեսա, որ դուք արցունքին մեջ երջանիկ էիք, և կենսաբեր կրվին թեմ ահաբեք։ Տեսա, որ արդարությունը ստեղծել պետք էր, և ազատությունը մոլեգնաբար հափշտակել։ Եվ այսօր, ահավասիկ, իմ անկշռելի բարկությունս իր բոլոր հուրերը վառեց։ Ահա, քեզ զալ կդիմեմ, եկուր և ճամփուս վրա ոտքի երկե, որ արձակեմ, ճամփուս վրա ռազմերք է, որ քինահույզորեն ու առհավետ արձակեմ իմ հավատքի զավկներուս վայրենալանջ երիվարները փոթորկապար, ասե, որ գաղափարիս փարոսները հրդեհեմ չորս ծակերուն թիմած, ասե, որ թավալեմ ապարաժներուս կույտերը անիրավության կուրցքերուն, և ոտքի հանեմ հողիս հրեղեն և ըմբոստ մարդիկներուն հետ, քինախմդության և սարսափի բանակներուս արշավանքնալ ահեղաշար, ասե, որ շեփորներս հինավուր ցերոսներու հագագովը շեփորել տամ, ասե, որ երկատներս կռանեմ և պողպատներս շողացնեմ, ասե, որ եսալ իմ արյունախումբ նժույքս շքեղորեն թամբեմ, ասե, որ անոր սմբակները ձորերեն վեր, լեռն է ի լեռ միայն կայծեն։ Երկե ահա, բոլորին արյունը արև է դարձել, և կամքերն ու դաստակներն են պղնձվեր։ Երկե, եղբայրությունը տոնեցավ, և շունչերն ու հոգիները նույն դարերու վրեժով պսակվեցան։ Ահա, թափվող արցունքները ետ դարձան, և կուրցքերու կոծումը դադարեցավ։ Ահա, բոլորը մեկ, իմ գերիշխանի թևերուս տակ հառաջացան։ Արբեցուր զանոնք թեր, եթե կրնաս, և արժանապար դյութազներ կեզիս, ով քնարավոր։ Ես գիտեմ, որ քու տավիղդ հայրենիքի ծարավն ունի, ինչպես վրեժն այնքան դարերու։ Ուրեմն, լարերդ զենիթին շանթերեն հափշտակ է, տրցակ առ տրցակ, բարձրացուր ձեռքերդ, և զանոնք գիշերվան կապույտներու կամարին կարկառ է, և փարազարդ է գլուխս առավոտյան աստղերու փույլով մլուսածոր, խնկարկե զիս և անմահության տաճարներուն են փարակեր տկառուցուր, ծմրադրե և պաշտե զիս, և երբ ժամը հասնի, ողջակի զվե ինձի համար, և փշրե քու հողեղնի ճակատդ իմ կոթողիս մարմարներուն թիմած, որովհետև ես եմ, ես եմ, ես եմ, իմ անունս է պայքար, և վախճանս հաղթանակ։